խմբակցության պատգամավոր Արման Բաբաջանյանի հետ։ Պարոն Բաբաջանյան, մարտի 1-ը ինչպես է ձեր երևում ձեր աչքում, ինչ օր է ձեզ համար։ Մարտի 1-ը ինձ համար կրկնակի կարևորություն ունի։ Ես այդ օրը անազատության մեջ էի եւ հենց բանդից հետևում էի այդ իրադարձություններին, դրան նախորդող 10 օրը ուշիուշով հետևել, աջակցել ենք, ինչով կարողացել ենք ազատության հրապարակում բողոքի հանրահավաքների մասնակիցներին, եւ այն ինչ տեղի ունեցավ, ուղղակի նկարագրել եւ պատկերացնել հնարավոր չէր, նաեւ այն իմաստով, որ դրանից հետո ուղղակի չէի պատկերացնում, թե ինչպես պետք է նույն երկնքի տակ ապրենք ոչրագործների, այդ զազրելի ոչիրը իրագործողների եւ կատարողների հետ նույն երկրում, նույն երկնքի տակ։ Եւ փառք Աստծո, այսօր ունենք այլևս բոլորովին նոր վիճակ, եւ ունենք մի վիճակ, որտեղ կարող է իսպար, ասենք արդեն համոզված, որ իսպար բացառվում է այդպիսի դեպքերի կրկնությունը։ Հույս ունենք, որ մեկնարկելիք դատական գործընթաց ամբողջությամբ կվերացնի բոլոր կասկածները եւ որևէ տարընթերցումների, տարընկալումների եւ տարատեսակ այլ մեկնաբանությունների առիթներ այլևս չեն լինի, եւ մենք պատվով կփակենք մարտի 1-ի էջը եւ ըստ արժանվույն կհիշենք, կոչենք այդ օրվա զոհ գնացած մեր ազատության մարտիկներին, մեր համակարգացիներին։ Պարոն Բաբաջանյան, Լուսավոր Հայաստանի անդամները, համակիրները այսօրվա երեկոյան միջոցառմանը մասնակցելու են, թե ոչ։ Ես մասնակցելու եմ, ինձ կմիանան հավանաբար մեր այլ անդամներ եւս։ Մենք ազատ ենք բոլոր միջոցառումներին այսօրվա մասնակցելու, այդ թվում նաեւ ազատության երթին։ Պարոն Բաբաջանյան, եթե նայում ենք երկրորդ կարծիքին այս պատմության, այն մարդիկ, որոնք այսօր մեղադրվում են, իրենք ինչ տեսակետ են արտահայտում, ասում են, որ համակողմանի քննություն չի ընթանում, որովհետև միայն մեզ եք մեղադրանքներ առաջադրել, որտեղ է ճշմարտությունը ասես։ Դե գիտեք, հասկանալի է, թե ցլակները, որ ուղղությամբ են ուղում ձեր նշած անձինք, մենք ականատես ենք եղել, մեր աչքի առջև է տեղի ունեցել այն, ինչ եղել է, եւ ես չեմ պատկերացնում, թե էլ ինչ պիտի անեին այն պատասխանատուները, ընդդիմության առաջնորդները, ովքեր վիճարկում էին ըստ էության ընտրությունների արդյունքները եւ պատրաստ էին երկխոսել իշխանության հետ լուծումներ գտնելու շուրջ, եւ իշխանությունը գնաց ամենաբիրտ ու ամենանմարդկային ճանապարով, ուստի ես կարծում եմ, որ այսօր օրը չէ, որ մենք պետք է հիշենք կամ ինչ որ կերպ մեկնաբանենք ոչրագործների տեսակետներն ու դիրքորոշումը։ Պարոն Բաբաջանյան, շատ կարևոր է, դուք էլ նշեցիք, ունես արդյոք այն պետական համակարգը, այն կառավարման արդարության մտնոլորտը կա քո պետությունում, որ չկրկնվեն, ընդդիմությունը երբեք դժգոհ չլինի, իշխանությունը միտված չլինի զենք կիրառել եւ այլն, Հայաստանը գնում է արդյոք այդ ճանապարհով ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, որ Հայաստանում կա այդպիսի երկիր կառուցելու և կամք, և հնարավորություն, և միջոցներ, և ունակություններ, և մենք բոլորս, որպես իշխանություն, որպես ընդդիմություն, որպես խորհրդանական ուժ, որպես արտախորհրդանական ուժ, ուժեր, կարծում եմ, պիտի ամեն ինչ անենք, որպեսզի ժամ առաջ մոտեցնենք այդպիսի երկիր ունենալու